Pari Eriko Sirene Rainbes in Spes Mi, Stai Sore Vesiege, Pernagana Otko, Vesesing, Mera Sieregoi Serdo Utuna, Yemiasna Paraseng, Heimer, or Hergina says Sur Pierizianco. Yegese Arcaiutunco Yerizin Gamco, or Vesergina said her grip. As Hatsmer Hanabazor Durmes I saw. Yetomes as Bardis Mer, or Vesem Mek, Long Merots Bardabanats. Yemidanin as Mezi Portsutun, I perjas Mezi Charen. Զիկոյ արքայություն եւ զորություն եւ փառք Հավիդյանս Հավիդենից ամեն իմաստություն հոր Հիսուս նոր մեզ իմաստություն սբարիս որհել եւ խոսել եւ գործել առաջիկո ամենայն ժամ իչար խորհրդոց իբանից երի գործոց բրգիազ մեզ եւ օրմիա քո արարածոց եւ մեզ սպասմամեղածս ամեն Մերաղոտ կշարնագենք 119-րդ սամոսով որոնք գեղեցիկ վերնակիր է դրված, ինչքան գսիրեմ օրենքդ։ Ինչքան գսիրեմ օրենքդ, ամեն օր անեղ խորհրդածությանս արարգան։ Բադվերներդ զիս թշնամիներես ավերի իմաստունըրին, որովհետև զանոնք ընդ միշտ թիմացս դարձուցի։ Բոլոր ուսուցիչներես ավելի խորամիտ եղա, որովհետև բադվիրաններդ են մտածումիս առանցքը։ Դարեցներեն ավելի խորիմաց դարձա, որովհետև հրահանգներդ գործադրեցի։ Բոլոր չար ճամփաներեն հերու մնացի, որբեսի քու խոսքերդ գործադրեմ։ Օրենքներդ չշեղեցա ես բնավ, որովհետև թունինքդ զանոնք ինձի սորվեցուցիր։ Ինչ կացրեն խոսքերդ ինձի համար, ինչքան որ մեղրը քիմքիս համար։ Հրահանգներուդ հետևելով խորիմաց դարձա, ուստի ադեցի բոլոր խարթախ ջամփաները Թող այս սամոսի հատվածը սիրելներ յուրաքանչյուրի սաղոտ կլա իրավես յուրաքանչյուրինը սլա եւ ստայնը նաեւ մենք մոդենանք աստծո խոսքին ստայնը մոդենանք մենք աստծո պատվիրաններուն ինչպես միշտ այսօր եւս նույն պատկանն է որ աստվածաշունչ մատյանը մեզ կներկայացնի Աստուծո խոսքը մեզ կներկայացնի Սամոս 2-ն, ինչպես մեղրը գսե, քիմքիս համար քաղցրե, նույնչապ եւ ավելի քու խոսքերդ, քու հրահանգներդ, քու պատվիրաններդ։ Եթե այդպեսին չառնենք Աստծո խոսքը, ապա այդ բոլորը կդառնան որպես ծառություն, լույս, դժվարինս դանելու այդ բոլորը։ Բայց երբ որ քաղցրությամբ կառնենք այդ բոլորը, Եթե որ այդ բոլորի մեջ կտեսնենք Աստծո կամքը, որ ուրիշ բան չէ, եթե ոչ այդ բադգիրաններով, այդ հրահանգներով, այդ իր խոսքերով մեզ ուղություն տալու, մեզ առաջնորդելու, որպեսզի հասնենք այն դեղը, ուր որ ինք պատրաստած է։ Ունենալու համար ժառանգելու համար այն հանգիստը, ինչ որ ինք մեզ մեր յուրաքանչյուրիս համար պատրաստած է։ Եվ եթե ապարտեսեք այդ դիդելու եղանակն է, որ գախում ունի Դե մենք ինչպիսին կառնենք Աստծո խոսքը։ Ինչպիսին կառնենք մեր այսօրվան սերդողությունը։ Ինչպիսին կառնենք ընդհանրապես Աստվածաշունչ մատյանը։ Այդ բոլորը գախում ունին մեր դիտելու եղանակը։ Մեր ըմբռնելու, ըմբոշնելու, վայելք ունենալու կամ հագարակ։ Բայց եթե մենք Սամոս 2-ին բարերով այնքան հաջուկ կառնեմ գսեք ու պատվերներդ կորզատրել են։ Մտածումից առանց կնեն, միայն այդ մասին կմտածեն։ Հիմա մի դեսեք, լավ ուրեմն ուրիշ բան չունինք մտածելիք։ Չէ, ունինք ուրիշ բան մտածելիք, սիրելիներ։ Ունի կարողյա յանքի դժվարությունները ունինք։ Ընդանեկան, անձնական, ընկերային, խորզադեղի, թմրոցի, բոլոր տեսակի դժվարությունները ունինք։ Բոլոր տեսակի ծրակիները ունինք մեր մտքի մեջ։ Բայց որքանով ունինք առավել եւս Աստծո խոսքի ներկայությունը մեր մտքերում մեջ։ Աստծո ներկայությունը մեր յանքերում Եվ որ այդ բոլորը ունենանք Աստծո ներկայությունը, Աստծո խոսքը, Աստծո պատվերը, Աստծո հրանքը, այդ մյուս բոլոր նեղություններ կամ այդ դժվարություններ կամ ծրագիրներ կամ մտածումները, որոնք ու կան ու պիտի կան եւ հոնեն, ավելի հեշտությամբ, ավելի սիրով կդանինք այդ բոլորը, ավելի հասկանալով կդանինք այդ բոլորը, առանց դրդունչքի կդանինք այդ բոլորը, որովհետեւ նախ մենք ունինք Աստծո պատվերանը, Աստծո հրանքը, Որն համար ինչ կսե Սամոս 2-ին։ Զիս ավելի խորիմաց դարձուց։
Զիս ավելի խորիմանց դարձուց, ավելի իմաստուն դարձուց, քան այն մյուսները, որոնք ունին գիտությունը, բայց չունին իմաստությունը։ Հետևաբար եկեք մեր ավոտ կնանք, ոչ թե միայն այս սերդողության բանում, այլ ընդհանրապես մեր ամենօրյա կյանքի մեջ, ամեն առավոտում երբ որ գարտնանք, մարմինը իր պետքերը ունի, պետք է որ կողացնենք այդ պետքերը, նույնքան եւ առավել եւս մեր հոգիները պետք ունին, կարիք ունին, ինչպես Սամուել երկու դարձյալ պիտի ասե, եղջերուն չուրի կպապակի, այնպես էլ իմ անձս, իմ հոգիս քեզի կպապակի, ով Աստված։ Ուրեմն ամեն առնու երբ կարդնան մեր մարմնավոր, մեր ֆիզիկական պետքերը հոգալու կողացնելու, նաև մտածենք հոգալու եւ կողացնելու մեր հոգիի պետքերը, եւ այդ հոգիի պետքերը ուրիշ բան չեն, եթե ոչ Աստծո ներկայությունը, Աստծո խոսքին ընդմեջել Աստծո սերը եւ խաղաղությունը, անոր հետ մտերմությունը, անոր հետ հարազատությունը։ Ուրեմն եկեք խնդրենք Աստծուց մե, խնդրենք Աստծուց մե, որ իր խոսքը անբագաշ չլա մեր կյանքի մեջ, իր ներկայությունը անբագաշ չլա, այնպես չլա, որ ինք չլա այլևս մեր կյանքի մեջ, ընդհակառակը աղոթենք, որ մնայունը լա իր խոսքը, աղոթենք, որ մնայունը լա իր ներկայությունը, ինք է մնայուն է, հավիտենական է, բայց մեր կյանքերում մեջ հրավիրենք զինքը, որպեսզի ունենանք, որպեսզի իր մով առաջնորդվենք, որպեսզի իր մով այդ իմաստությունը ունենանք, որպեսզի իր մով նաև այդ լույսը ունենանք, որպեսզի լույսով եւ լուսավորված տեսնելու ամեն ինչ, որպեսզի նաև իր մով իր առաջնորդությամբ, ինչպես կսես Սամուս այսօրվան, հերու մնալու չարիքեն, որպեսզի կարենամ քո խոսքերդ գործադրել, հերու մնամ չարիքեն, եւ միակ մտածումից առանց կլա քո խոսքերդ ու քո պատվիրաններդ։ Հետևաբար եկեք սիրելներ, այս մտքովը սկսենք մեր սերողությունը, այս մտքովը սկսենք նաև ամենօրյա մեր Աստվածաշունչի ընթերցանությունը։ Եթե չենք գրած մինչև այսօր, այսօր արիդ ըլլա մեզ մեր յուրականչուրի, Աստուծո հետ այդ հաղորդակցության մեջ մտնելու, ինչպես երբ որ հարազատներ, մտերիմներ, բարեկամներ ամեն օր ուզեն իրարու ցայն լսել, հերացային գնեն, text message գնեն, նույնքան եւ առավել եւս մեր գավը ըլլա Աստուծո հետ, խոսինք Աստուծո հետ, լսենք Աստուծո ցայնը։ Եվ ինչպես լսենք Աստուծո ցայնը, առաջին հերթին ահավասի Աստվածաշունչի ճամփով, Աստծո պատկաններով, որտեղ ինչպես է առաքյալը, այն գիրքերը, որ դու մանկութեն հետ գիտես, ուրիշ բան չեն, եթե ոչ Աստծո շունչով գրված, Աստծո շունչն են, Աստծո ներկայությունն են, Աստծո խոսքն են, թող որ իրապես Աստծո ներկայությունը միշտ ընդլա մեր կյանքերի մեջ, եւ այդ խնդրանք աղոտ կներկայացնենք իրեն, եւ ասենք քու ողորմությամբդ, քու կտությամբդ, քու հայրական սիրովդ եւ հոգացությամբդ, նայիր աշխարհին, նայիր մարդկության, որ օր ըստ օրե, օր ըստ օրե ավելի կհերանա քեզ մեջ, օր ըստ օրե ավելի կխրվի չարության չարիքի մեջ, քու ողորմությունը ցուցաբերե, գանչի այդ մարդը, ինչպես գանչեցիր առաջին Ադամը, որ մեղքի պատճառով բախվեցավ, այսօր մենք մեղքի պատճառով կբախվենք, մեղքի պատճառով չենք ուզեր քու դիմացդ կանգնել, բայց քու ողորմությունը դե որ մեզ կգանչի, քու ողորմությունը դե որ մեր մեղքերում կավություն եւ թողություն կշնորհի, քու ողորմությունը դե որ մեզի կուտա հույսը վստահությունը, որ դուրս գալու մեր այդ մերելու տենեն, դուրս գալու մեր այդ բախված վիճակեն, եւ քու դիմացդ կանգնելու, ինչպես որ կանգնենք, ծնծոտիներով, հոդած, նեխած, վիրավորված, թափթփած վիճակով, որտեղ հույս եւ վստահություն ունենք, որ դու մեզ պիտի վերանորոգես, պիտի նորոգես մեզ, պիտի նոր արարած, նոր մարդ դարձնես մեզ, անոր համար որ աշխարհը ղրկեց իր միածին որդից, մեր Տերն ու Բրկիչ Հիսուս Քրիստոսը, որուն աշխարհ քալովը նորոգեց մարդկությունը, նորոգեց մարդկությունը, բայց ակավի մարդը ինքն է, որ ցեղի մեջ, դիղմի մեջ, անօրենության մեջ, չարին ու չարիքին չարության մեջ է, թող իրապես այսօրվա սերտողությունը արիտը լա, ոչ թե միայն լսողներուս, այլ նաև անոնց համար, որոնք ակավին հերու են Աստուծո, որոնք ակավին խավարի մեջ են, մութի մեջ են,
աղոթքը թող լսելի իր լա, որպեսզի Աստված ինք իր ողորմությամբ եւ կտությամբ նայի մեզ մեր յուրաքանչյուրին անխդիր, յուրաքանչյուրին, հերավորին, մոդավորին, ազգականին, օտարականին, բոլորին անխդիր, որտեւ իր սերը, իր ողորմությունը բոլորի համար է։ Աղոթենք, աղոթենք եւ Աստծո ողորմությունը խնդրենք։ Der Ormia, der Ormia, der Սուրբ անունդ
գործնապանենք եւ շնորհակալություն գայտնենք կուտված բոլոր բարիքներուդ համար։ Քո այրական սիրուդ եւ հոգածությանդ համար։ Քո ողորմությանդ եւ կտությանդ համար։ Կպարավորենք, գործնապանենք ու սուր բարունդ։ Այժմեն մինչև հավիդյանս։ Ամեն։ Բարի երեկո, սիրելիներ։ Արդեն այսօր նոյեմբեր ամիսը պիտի ավարտենք, վաղը վերջին օրն է, նոյեմբերի 30 և հաջորդ օրը արդեն այս տարվան վերջին ամսվան առաջին օրն է, դեկտեմբեր 1-ը։ Եվ արդեն կնշմարենք, կանդրադառնանք, որ տարին իր ավարտին կհասնի։ 30 օրեր կամ 31 օրեր եւս արդեն բարի երթ կմախտենք 2021-ին թիմավորելու համար 2022 թվականը, միշտ հույսով, միշտ նոր ակնկալություններով, միշտ բարիքներով լեցուն կսպասենք այդ տարին։ Եվ սակայն հանկարծ կտեսնենք, որ այդ տարվա մեջ դժվարություններ, նեղություններ, անսպասելի երևույթներ ու կհանդիպենք։ Բայց եւ այնպես հույսով ենք, վստահությամբ ենք, նորի ակնկալությամբ ենք, որ կթիմավորենք ոչ թե միայն տարին, այլ նաև օրը, Այսօր արթնցանք ծրագիրներով, մտածումներով, խորհուրդներով, հանդիպեցանք եւ տակամին պիտի հանդիպինք, այնքանատեմ, որ տակամին եթե օրը իր ավարտին չի ասած, անակնկալներու, նեղություններու, դժվարություններու, ինչու՞ չէ նաև հաջողություններու։ Բայց եթե այնպես, երբ որ օրը կավարտի, եւ մեր հանգիստին կմտնենք, այն սպասումով, այն ակնկալությամբ, որ հաջորդ օրը նոր օր է, նոր սպասումներով, հույսով, հավատքով։ Եվ այդ իսկ է պատճառը նաև, եւ հետաքրքրական օր է, որ եթե մենք չենք անդրադարձած մինչև այսօր, կոնե այսօր արիթն է անդրադառնալու, մանավանդ անոնց համար, երբ քիշերը կքնանան, հատուկ ժամացույց մնե, որ գլարեն, կամ ժամացույցի հատուկ ժամ մնե, որ գլարեն, որպեսզի արամոդուն արթնան։ Այդ երևույթը ցույց կտա մեզի, որ մարդ արարածը գահավատա կամ թե ոչ, փնաստային կամ թե ոչ, ունի ներքին այսպես հասկացողությունը, որ հույսի մը հասկացողությունն է։ Եթե որ այդ ժամացույցը գլարենք հատուկ ժամի մը վրա, գնշարգեն հույսով գլարենք այդ ժամացույցը, որպեսզի արամոդուն այդ ժամին արթնանք, եթե մենք ըստ իքյան չգրցանք արթնալ, ժամացույցը իր զանգովը մեզ արթնցնելու համար։ Սա կնշանակե, որ մարդ արարածը այնպիսի արարած մնե, միշտ հույսով լեցուն, հույս ունի։ Եվ վայ այն բանուն, երբ այդ հույսն է, որ գնդորսնցնե մարդը։ Եվ մարդը կդառնա հուսահատ։ Եվ երբ որ հուսահատության մեջ է մարդը, գործընցնի ամեն տեսակի հնարքները, ուրիշ բան չմնար իրեն, եթե ոչ իր մահկանացում կնքելու, իր կյանքին ավարտ եւ վերջ տալու։ Եվ այդ իսկ է նաեւ պատճառը այս անգամ, երբ որ քրիստոնյա համադասյալ մարդը, տեսեք, մեկ բարակային բար սովորական մարդն է, մյուս երկրորդի բարակային քրիստոնյա համադասյալ մարդն է, որ եթե եպեք փնաստային որոշ հույս ունի, որպես մարդ արարած, քոյա դեղելու, իր կյանքը շարունակելու, ապրելու, ապա որպես քրիստոնյա ավադացյալ, երբ որ գտիմե Քրիստոսի եկեղեցին, մարմնին անդամ դառնալու մկրտության ճամփո, ապա այս անգամ առավել եւս կխնդրի այդ հույսը։ Եվ այն իսկ է նաեւ պատճառը, որ եկեղեցականը հարց կտա, այս անձը, որ եկած է մկրտնելու, ի՞նչ կխնդրե՝ հավատք, հույս եւ սեր։ Տեսեք, կնշագի արաբեր եւս կխնդրենք Աստծո մեջ, որ դուր մեզ այդ հավատքը, դուր մեզ այդ հույսը, ոչ թե միայն վաղվան հույսը, ոչ թե միայն հաջորդ ամսվան հույսը, ոչ թե միայն 2022 տարեշրջանի հույսը, այլ քալիք ցանկի հույսը, հավիտենական ցանկի հույսը, որն ամար Պողոս Արաքյալը կբացատրի եւ կսե, այնպես մը կմազեմ հույսով, հավատքով, ցերկ ցկելու համար, ստանելու համար այն թափնեվսակը, այն մրցանակը, որ վերաբացված է ինձ համար։ Տեսեք, գնշանը ինչպեսի դժվարություններ ան ունենանք, ինչպեսի դժվարություններ ան պիտի ունենանք այս տարու ավարտին մինչև եւ կամ քանի տարի շրջանին, ոչ ոք գիտե, բայց գաբրին հույսով,
որ Քրիստոսի առաջնորդությամբ, Աստուծո իմաստությամբ պիտի հաղթահարենք այդ դժվարությունները։ Եվ սակայն այս բոլորը չենք կարող բռնել, որտեղ մեր մարդկային կարողությունը, մեր մարդկային մտքի հասկացողությունը իր սահմանափակ վիճակի մեջ չի կարող անթրանսնել այս բոլորը, չի կարող պատկերացնել այս բոլորը։ Եվ անորոշ ամիջապես, երբ որ փամը որ գուզենք, եւ չենք կարող ցկել, ամիջապես կհուսադինք։ Փամը որ գծրանքենք, բայց չենք հաջողել այդ բոլորի մեջ, ամիջապես կհուսադինք։ Առանց անդրադառնալու սակայն, որ այդ բոլորի մեջ ինչ էր Աստուծո կամքը։ Եվ ահա վասիկ Սամոսներ այսօրվան հատվածի մեջ եկան ասելու համար, որ քու օրենքները, քու հրամանները, քու պատվիրանները ինձի իմաստությունը դվին։ Զիս ավելի իմաստուն դարձուցին, որպեսի հասկնամ այս անցուդարձերը ինչու կպատահին, որպեսի հասկնամ, որ թե ինչու ես գանցիմ այս բոլոր դժվարություններում մեջ են, եւ կամ այս հաջողությունը, որ ցերծեցի, ինչու արդյոք դրվեցավ ինձ այդ հաջողությունը։ Եվ կամ եթե չգրցա հաջողին, ընդհանրապես ցախողեցա, կամ չհասա հոմուր, որ պիտի հասնեի, ինչ է իմ պատճառները։ Այս բոլորը ով է որ տվավ ինձ իմաստությունը։ Եվ այդ իմաստությունը ինչ բանի մեջ գտնելու, փնտրելու, եթե ոչ Աստծո խոսքի մեջ։ Եվ այն իսկ է նաև մեր սերտողությունները, որ այսօր մենք կփորձենք գնել Աստծո իմաստությամբ եւ առաջնորդությամբ արագած գրքի, ուրիշ բան մեզ չի փոխանցեր սիրելիներ, եթե ոչ ահավսի ճիշտ այս իմաստությունը։ Անորոշ մարդ գրքի սկիզբի առաջին դողերը ինչ էին։ Իմաստություն եւ խրատ իմանալ բանը սանջարով։ Իմաստություն եւ սխրած իմանալու համար հանճարին խոսքերը, այլևս եթե այդ իմաստությունը չունենանք սիրելիներ, մենք պիտի չկարողանանք հասկանալ այս թեգուս բարձ թվացող խոսքերը, որ մեզի կներկայացնի արագած գիրքը։ Եվ Հիսուս դեռ չէ, բարապի չէ, որ մենք, երբ որ սերտողությունը կսկսենք, հետևյալ աղոթքով, դերունական աղոթքեն ամիջապես հետո, իմաստություն դուր հոր Հիսուս, դուր մեզ այդ իմաստությունը, որպեսզի ես այն խորհինք, խոսինք եւ կործենք այնինչ, որ քու խոսքդ մեզի կներկայացնի։ Հետևաբար այս իմաստով զրաներ, ոչ թե միայն սերտողությունը, որ մենք ամեն երկու շաբթի օրը ունենանք, այլ ընդհանրապես մեր ամենօրյա կյանքի դրվածքի մեջ խնդրենք Աստծո մեր այդ իմաստությունը, որպեսզի մեր մտածումներում, մեր խոսքերում եւ մեր գործերում մեջ այդ իմաստությամբ լան առաջնորդվին, որպես նաև առանց բդուղը մենք կարենանք տեսնել, վայելել եւ ստանալ նաև հաստին հոն ուր որ պետք է որ հաստինք։ Եվ իմիջայլոց մենք այսօր կշարունակենք արագած գրքի 20-րդ գլուխ 13-րդ 14-րդ համարները, որ անցյալ անգամ մենք տեսանք, որ զգուշացում էր ձուլութենը, զգուշ եղիր գսե, ձուլությունը հերացուր կեսմե, քնանալը մի սիրել, եւ ադիգա անցան անգամ մենք փորձեցինք տեսնել, որ բար սովորական քնանալու մասին չի խոսի, այլ ձուլության արդյունքը եղող քնանալու մասին խոսի, որբեսի գսե ինչու, որբեսի չախ կատանաս եւ գարենաս հացը ուտել, գարենաս հացը ուտել, որտեւ ձուլությունը մեզ կդանի աղքատության եւ մեզ կդանի ինչի, սովի, սովամահի։ Եվ ոչ թե միայն նյութական իմաստով է խոսքը, ոչ թե միայն ֆիզիկական իմաստով է խոսքը, այլ նաև քիչմա անտինը հոգևոր իմաստով, այս անգամ մեր հոգևոր կյանքի մեջ ձուլությամբ չապրելու, այլ միշտ աշխուժ ըլլալու մեր հոգևոր կյանքի մեջ։ Եվ հոգևոր կյանքի աշխուժությունը ո՞րն է։ Աղոթքի բահը, սերդողության բահը, ընդերցանության բահը, աստուհետակ մտերմություն ունենալու բահը։ Եվ եթե ապար այդ աշխուժությունը, հոգևոր կյանքի աշխուժությունը, այն խոսքով հոգևոր կյանքը կործի վերածելու, կործի մեջ, ընթացքի մեջ ընդալու այդ վիճակը, մեզ պիտի չախ կատացնի, այլ ընդհանրը մեզ պիտի հարստացնի, ինչով Աստուծո իմաստությամբ, Աստուծո ներկայությամբ, եւ առավել եւս մեզ պիտի սովամահ չծկե, որտեղ նաեւ մեզի ճաշակել պիտի դա։ Այդ հացեն, ո՞ր հացեն, այն հացեն, որ Քրիստոս ին խոստացա։ Եվ գսեր, ծեր հայրեն անապատի մեջ հացը գերան, բայց մերան, այսօր մենք հացը ուտենք, տարբեր-տարբեր տեսակի հացեր ուտենք, բայց հետո պիտի մերնենք, եթե մարդկային ծրվածքի մասին է խոսքը։ Բայց երբ որ իր մեկը խնդրենք, եւ մեր հոգեոր կյանքի այդ աշխուժության մեջ մեզի ինքը կմատակարարի մեզի մուտա նաեւ այդ հոգեոր հացը, եւ ի՞նչ է այդ հոգեոր հացը, գարտանք այն հատվածը, որ Քրիստոս ինքը փորձություն ունեցավ,
Եվ որ լսե փորձիչը եկավ եւ ասավ. Գիտեմ անոթի ես, ասի այս քարերում որպեսի հացը լան։ Եվ Քրիստոս լսե մարդը միայն հացով չէ որ գաբրի, այն նաեւ մեկ այն ուրիշ հացն եւս կա, որ հատուկ է նաեւ մարդ արարածին, ոչ միայն արարածներուն, միայն մարդ արարածին։ Եվ ի՞նչ է Աստծո խոսքով։ Ուրեմն գնշանգը նաև սերներ, Աստծո խոսքը իբրև նաև սնունդ է մեր հոգիի, մեր ոգևոր կյանքին։ Եվ այդ հացին դարքերակը նաև ինչ ձևով Քրիստոս տվավ վերնադան մեջ։ Եվ որ մսե վերնադան մեջ վերջին ընթրիկը կգադարեին, հացը արար մսե պեգանեց, դվավ աշակերտներու նսերով, արեք կերեք, այս է իմ մարմինս, որը պաշխվի աշխարի կալության և թողության համար, ճաշակեցեք այս հացեն։ Եվ ամեն գիրակինային մեզի կդրվի այդ հացը, երբ որ մենք ներկա գնանք պատարագին, առավել եւս երբ որ համատկով կճաշակենք այդ հացեն, մեզի կուտա նաև ինչը, այդ կյանքը, այդ սնունդը։ Հետևաբար գոչ ուղե, հերու փախչելու ձուլութենը, չսիրելու այդ քնանալու վիճակը։ Երբ որ պետք է քնանալ, շատ աղեք, բայց երբ որ պետք է որ արթունը լալ, ինչպես Քրիստոս ինքն է իր աշակերտներուն, արթուն եղեք, պատրաստ եղեք, ինչու, որպեսզի փորձության մեջ չինակ։ Շարունակենք, բարձրավես վերական մնե, որ փորձեցին գնել, անսող շապտվնե մինչև այսօրը, եւ որ մեհ հետո նաեւ շարունակելու մեր հատվածը, 15-րդ համարը, 20-րդ գլուխ Արագած գիրքի, ոսկին ու շատ գոհարներ կգտնվին, բայց գիտության շրթունքները մեծագույն զարդեր են։ Ոսկի եւ գոհարներ, արժեքավոր թանկագին քարեր, որոնք կօգտագործվին զարդարելու համար մարդուս ինչը, արտաքին բաժինը։ Երբ որ այսօր ոսկեղեն կթրվին, երբ որ այսօր այդ նույն ոսկեղենի վրա հատուկ աթամանտյա քարեր կզետեղվին, արժեքավոր քարեր կզետեղվին, ինչու որպեսզի արաբել, այսպես փայլ մտան, այդ զարդարանքին ավելի փայլ մտան։ Եվ երևաբար այդ զարդարանքը նաև մեզ կարծեք ծևոմը քեղեցկացնեն, չէ՞, ինչու այս զարդերը կտնենք աճավ։ Մատներու զարդեր են, օղեր են, մանյակներ են, ինչ որ են այդ զարդերը, ինչու են այդ զարդերը։ Քեղեցկություն մտալու կարծեք մարդ արարածի, չէ՞, արդակին սակայն այդ քեղեցկությունը։ Բայց Արագած գիրքը ունկա եւ մսե, այդ արդակին քեղեցկություններու կողքին գա մեկ այլ ուրիշ քեղեցկությունը, մեկ այլ ուրիշ զարդարանքը, որ շատ ավելի կքերեցկացնե մարդս, եւ այս անգամ քիտության լեցուն շրթներն են։ Եվ այս բարական քիտության լեցունը միշտ նկատի ունենալու համար մանավանդ Արագած գրքի շրջանակի մեջ իմաստության մասին է խոսքը։ Որգինը շարգի ավելի բարձ բարերով սիրելներ, այսօր մենք ինչպիսի զարդարանքներ ալ գրենք, գրողը լան միայն այդ զարդարանքներուն, մեր վիզերում, մեր մատներում, մեր ականջներում, ուր որ ուզեք։ Եվ սակայն ինչ արժեք կունենան այդ զարդարանքները, երբ որ այս անգամ այդ շրթներեն իմաստության խոսքեր դուրս չեն գար։ Բամը երևակայեցեք այդ խանութը, այդ վաճարքի խանութը, որ գերտանք կայցելենք ոսկերիչի, զարդարանքի, այնտեղ արդեն թրված են այդ զարդարանքները, հոն են այդ զարդարանքները։ Եվ որովհետև հոն են, մեր աչքերը կտեսնեն, մեր սրդերը կփափակին, հետևաբար գուզենք ունենալ, տեսնելով այդ զարդարանքին տեսք այնտեղ, բանը կպատկերացնենք, ինչպես պիտի ըլլար այս անգամ նույն այդ զարդարանքը, այդ ոսկեղենը իր թանկագին քարերով մեր բարանոցին, մեր վիզին ըլլար, ավելի քեղեցիկ պիտի չլար, մեր մատներուն ըլլային ավելի քեղեցիկ պիտի չլային, մեր ականջներուն իբրև օղեր գաղված ըլլային ավելի քեղեցիկ պիտի չլային, իրենց քեղեցկությունը հոն է արդեն սիրելներ։ Մենք ես մեզ է, որ կփորձենք քեղեցկացնել այդ զարդարանքներով, բայց ինչ արժեք ունի այդ զարդարանքը, թե գուզ ոսկի կամ աթամանտյա, երբ որ սակայն գրողը անցը ինք իր շրթներեն օրհնության խոսքեր, իմաստուն խոսքեր դուրս չեն գար, այլ անեցքի, թշնամության, գրիվի, պատերազմի, փամփասանքի, ադելության։ Եվ Արագած գիրքը հետևաբար կհիշեցնե մեզ, կհիշեցնե, նորությունը չէ, որ գուտա մեզի, այլ հիշեցումն է, որ գնի։ Իսկ եթե պետք չենք գիտեր, գսորվեցնե, որ այսպիսին է, զարդարանքին որ բաժինը նկատի ունենալ,
կամ արդյոք ինչպիսի զարդարանքներ կան, որոնք իրապես մեզի ուտան այդ իսկական ու ճշմարիտ գեղեցկությունը, որան ես սիրեներ, այդ զարդարանքը այսօր ես օգտագործեմ, վաղը ես գրնամ օգտագործել, բայց բահ մնուկա, որ այլևս այդ զարդարանքը սելիկ մը չունի ինձ, որտե գորին օգտագործեցի, այսօր տարիք մը հասացեմ, այսօր գացության մը մեջ եմ, որ այդ զարդարանքները մը չեն սեր, հապա ինչն է որ կմնա մարդուս հետ, մարդուս համար որպես մնայուն, եւ կեղեցկացնող այդ մարդը, եթե ոչ, այդ իմաստուն խոսքերը, որ շրթներ են դուրս գան, եւ ինչպես այդ իմաստուն խոսքերը շրթներ են դուրս պիտի գան, երբ որ այդ սիրտը իմաստությամբ լեցուն է, երբ որ այդ միտքը իմաստությամբ լեցուն է, որը վերջիվերջո Քրիստոս կսե, Փերանը ի՞նչն է որ դուրս գուտա, սրտին ավելցուկը, սրտին ավելցուկն է որ դուրս գուտա, այսինքն իմ խորհուրդներս, իմ մտածումներս, իմ խոսքերս ինչպիսին են եւ ինչով համեմված ու զարդարված են, որպես երբ որ դուրս գան, զիսկը կեղեցկացնեն, եւ ինչու՞ չէ նաեւ շրջապատը, այդ գեղեցկությամբ երբ որ արտաքին զարդարանքը դրած էի, ինչու՞ դրած էի, որպես երբ որ մարդիկ տեսնեն այդ զարդեր վրաս, ի՞նչ ասեն, ի՞նչ գեղեցիկ են այդ զարդերը քո վրաց, բայց երբ որ այդ խոսքերը դուրս գան, մարդիկ նաև անով հմայվին, անով նաև ուրախություն ունենան եւ ինչ ասեն, այս ինչ խոսքեր են, որ շրթները դուրս գա, իմաստության խոսքեր, խելացի խոսքեր, աստվածային իմաստությամբ համեմված խոսքեր, եւ արագացիկ հետեւաբար գուկա հիշեցնելու այդ մեկը, բայց հիշեցնելը ինչ արժեք ունի, երբ որ այսօր մենք կգարտանք սիրելիներ այս հատվածը, եւ բամը արիտ տանք, եւ արիտ ունենանք մտածելու եւ ասելու, ինչով գուզենք զարդարվի եւ գեղեցկանալ, քնայուն այն զարդարանքներով, ուր քողը գրնակալ հավշտագել, եւ կամ մնայուն այն զարդարանքներով, որ ոչ ոք կրնա կողնալ հապշտագել, ոչ քողը, ոչ ցեցը, ոչ ապագանությունը, ոչ ինչ, մտածենք այդ մասին, որտև այդ զարդարանքը մնայուն, աղբյուրը, դրիչը հոն է, պարզավես կմնա մեզի, որ մենք խնդրենք իր մեն, որ դուր մեզի այդ իմաստությունը, զարդարե մեզ այդ իմաստությամբ, որպես ամեն անգամ երբ որ խոսինք, մեր շրթներեն դուրս գա այն իմաստությունը, մեզ գեղեցկացնելու ստանամ, նաև մեր այսպես ասած շրջապատը, այնպես ինչպես Պետրոս առաքյալ Վիդիսը, երբ որ իր ընդհարական նամակի մեջ գոչ կուղե, խոսք կուղե գիներուն, ասելով ար, ձեր զարդարանքը արդաքինը չլա, այն ներքինը, այսինքն ձեր հոգևոր կյանքը, այսինքն ձեր նկարագրային քիծերը, այդ արաքինությունները, եւ ոչ թե բարձրես այն ինչ որ մարդկայինն են, որ նամա Պողոս առաքյալ գսե, մարդկային բդուղներն ալ հետեւյալներն են, 16-րդ համարը, օդարականի մը երաշխավոր եղողին ըսկես տար, եւ օդար գնոջ համար երաշխավոր եղողեն կրավ ար, երկու կինաբարակային ըսել գուզե, որ վստահելի չեն, որպեսի ապահովը լաս, այն անցեն, որ երաշխավորությունը գնե օդարականի մը, եւ կամ երաշխավորը գնա գուզե լավ օդար գնոջ մը, երկու կինաբարակայինալ փամ մը վերցուր, մեգուն կրավ, ուրիշի մը սկես, այլ խոսքով որպեսի ապահով լաս, որտեղ այդ օդարականը, որ չեն գիտեր ով է, ինչպիսի վստահություն պետք է ունենա, այնինչ որ ցավոք սրտի այսօր նույնիսկ փարիգամներու միջև այդ վստահությունն է, որ սկսած է որ սվի, որ այս բոլորը գնշակեն, որ մարդկությունը սկսած է իր ինքնությունը գործընծնելու, եւ դարձած է որպես բարձ սովորական արարածը, իր փնասներով ապրող քոյադեվող, այսինքն ուտելու, խմելու, իր բարձրես գիրքեն ու ցանկությունները քոացնելու համար, եւ ամսի գարագած գիրքը ու կհիշեցնելու, եթե օդարականի նման, օդարականի մը համար այսպիսի զգուշավորություն գտա, որպես ես այնը գիտնանք,
մարդիկը որոնց հետ է որ մեր գաբը գուզենք ունենալ եւ հետաբար գսե օդարականի համար որ գուզե երաշխավորը լար սկես դե վերցուրանք որպես բակ որպես ապահովություն որպես ապահովելս որ դե ցավոք սրբի այսօրվան աշխարը որում մեջ կապրինք մարդը օրս օրը գործն ցուցած է այդ բոլորը եւ այդ իսկ էր նաեւ միտք մանին քրիստոսի եւ որ գսեր եւ որ մարդու որդին քա Սեր մի դիքը, սերը մի դի ցամքի մարդոց սրտերեն։ Տեսեք ինչպեսի վիճակի մասին է խոսքը։ Երբ որ մարդու որդին կա հավատք մի դիքը, հավատք նաև ենթադրի վստահություն, հավատք նաև ենթադրի այդ հույսը, այդ կապվածությունը։ Տեսեք այնպեսի ժամանակներում մեջ կապրինք, որ գործընծուցած ենք այդ բոլորը։ Գործընծուցած ենք այդ բոլորը։ Եվ ինչ են ելնիք։ Եթե ոչ վերաթարդանու ենք, Վերադարձիր գսի Աստված, վերադարձիր։ Վերադարձիր, որպես քեզ յետ դամ այն ինչ որ գործընծուցած ես։ Այն ինչ որ դպաքսի քեզի։ Եթե բար արագացիր կդարձյալ գսեմ, որքի մեջ ուրիշ բան չէ, եթե ոչ հիշեցում է։ Որտեւ ինչ պատճառներով մորցած էինք այդ բոլորը։ Կամ Ուշադիր չէինք, երբ որ դասավանդներ։ Ուշադիր չէինք, երբ որ գսպեր այդ բոլորը։ Ուրիշ բաներով է դա կրկրված, ուրիշ բաներով զբաղված։ Եվ խորքի մեջ արագած գիրքը կուկա հիշեցնելու։ Մեզ կուկա ուղղությունը տալու, որի վրա մարդ արարած ինչպես պետք է ապրի։ 17-րդ համար Սնության հացը մարդուն ախորժելի է, բայց որ մե հետո անոր փերանը խիղճով պիտի լեցվի արդարություն մնե որ ուկա մեզ էներգայացնելու թե ինչպես հաջող մարդ արարածը ինք հեշտությամբ գուզե ցերցել ամեն ինչ կրետը եւ այս բարակային երբ որ գսե սդությամբ հաց ցերցկացեմ Եվ այս բարակային հացը ոչ թե միայն բարձ հացի գերագույն մասին է խոսքը, այլ նաև ընդհանրապես բաներ, որոնք ցերծ կազմ այս առօրյա կյանքի մեջ, աշխատանք է, եկամուտ է, գալված է, ստացված է, ինչ որ է, երբ որ սդությամբ եղած է, բամը հաճույք կստանամ այդ բոլորը, որտեղ ինձ համար հաճելի է, հեշտությամբ թյուրին այդ բոլորը ցերծ կելու։ Մանավանդ այսօրվան իրականության մեջ է, որ կտեսնենք։ Եվ մենք ըստ մեզ ինքնակնդատարության քնով մտածելու եւ մեր մասին մտածելու եւ տեսնելու համար թե որքան պիտի ուզեինք։ Եվ կամ ընդհանրապես այդ ընթացքի մեջ ենք արդեն, որ ուզենք առանց հոգնելու տրամշակի, առանց քրդի տապելու վաստակի, առանց օրեր ժամեր դրամատրելու ամիջավես հարստանալ։ Եվ հաջող նաեւ այդ բոլորի մեջ կհպարտանանք մենք։ Գուրախանանք մենք, թե ինչպես ցերծեցինք այդ բոլորը։ Տեսեք, օրինակ մտալու համար, փոխանակ 8 ժամ աշխատելու, 2 ժամ աշխատելու եւ այդ բոլորը ցերծեցելու։ Ուրիշին իրավունք կխլելու, ուրիշը հապշտակելու եւ հաճոք հաճույք կառնենք այդ բոլորը։ Ախորժելի կտվի մեզ այդ բոլորը։ Բայց կա նաեւ բաժին մգիջեցնե մեզ արագած գիրքը եւ այդ բաժինը ուրիշ բան չէ, թե ոչ խղճահարություն հասկացողությունը։ Որ մարդուս մեջ կա այդ բաժինը սիրելներ խղճահարություն խղճի ցայն այլ ուրիշ հարց որ գուզենք լրացնել հաջախած ցայնը գուզենք թմրեցնել հաջախած ցայնը այնպես ինչպես որ ցավ մգա չէ մեր մարմնի վրա ցավ մգա եւ երբ որ դանելի չէ այդ ցավը ինչ կնեն հաջախ ցավը զրկում գուզենք ունենալ ցավը զրկել մեզ մի հերա ցավը հոնել Ցավն է, որ չեն գուզել զգան բարձրավես, բայց ցավը ունի, վերքը ունի։ Եվ նույնպես անել, երբ որ այսպիսի երևույթներու գացության մեջ են մենք կանցնենք, եւ այնտեղ կա խղճի ցայնը, եւ տեսեք ինչ կսե, բայց իդ կանոն թերնի մեջ խիղճով լեցում պիտի ելա։ Եվ հաջող այդ խղճի ցայնը պիտի աղաղակե, պիտի ցայնը բարձրացնե, եւ պիտի հիշեցնե, որ այդ արարքը որ գադարեցին Այդ խորձը որ ունենք, այդ հացը որ վաստակեցանք սդությամբ ճիշտ չէ։ Բայց մենք հաճախ ինչ կնենք։ Գուզենք լրացնել այդ ցայնը։ Գուզենք թմրեցնել այդ ցայնը։ Գուզենք մեկ այլ ուրիշ բանով զբաղիր եւ չմտածեր այդ մասին։
չլսել այդ ցայնը։ Բայց արագած գիրքը ուկա եւ հստակ օրեն կներգայացնե։ Սնուցիゃն եղած հացը, թեև ախորժելի կթվի մարդուս համար, բայց ընդհանրապես հետո հերնի մեջ կսե։ Արդայնություն մնե, հաց ու դեպի վերջի վերջը հացը մի ուդեն չէ, գերան ժամանակը սիրենը մի հիշեցնե, որ այդ բադարը օրինավոր, օրինական բադարն չէր։ Այդ բադարը ուրիշի իրավունք էր։ Այդ բադարը սնուցիゃն խլված էր, հապշտակությամբ խլված էր։ Եվ մի հիշեցնե։ Եվ անցին գմնա ինք, յուրաքանչյուր ինք իր անձովը, մտածելու այդ մասին, անդրադառնալու զղջումի եւ ապաշխարության առիթը, որ Աստված միշտ պատրաստ է տալու յուրաքանչյուրիս։ Եվ ասելու համար, չեմ ուզեր, այլ ուզեմ վերադառնալ Աստծո։ Ուզեմ ուտել այնպիսի հացը, որ օրինավորն է, օրինականն է, թե ուզ բադարն է, որտեղ ունենալու համար վստահությունը, վստահությունը եւ հավատքը այն աղոթքին, որ մենք ամեն օր գաղութենք, կամ հաջող եթե գաղութենք, դերնական աղոթքը չվածը։ Դուր մեզի ամենօրյա հացը, ամենօրյա հացը տուն դուր մեզի։ Եվ ինքը պատրաստ է տալու մեզ այդ ամենօրյա հացը։ Դալու մեզի պատրաստ է Աստված։ Բայց նայած մենք ինչ է մեր ուզածը սիրելներ։ Բադարը հաց, որ գկշտացնե ստամոքսս, կամ հացի ամփոփ, այսպես ասած բարդը, որ երբեք էլ պիտի չգարենա գկշտացնել աչքս։ Որտեղ մարդուս աչքը երբեք էլ գսե ինչ չի գշտանար։ Ինչու՞, որտեղ մարդուս աչքը ձագ է, ձագ է։ Միայն հազիվ ով է որ գտնա կողացնել այդ աչքը, գսե ապմը հողը, որ այս անգամ ուրիշ արդայություն չէ, եթե ոչ մահ գոչվածը, միայն մահն է, որ գթաթրեցնե այլևս մարդուս մեջ այդ ընչակարծությունը, այդ ավելին ուզելու, ավելին ունենալու այդ վիճակը։ Հետևաբար սդության հացը մարդուն համար եթե ախորժելի է, բայց հետո բերնի մեջ խիրջով լեցուն պիտի ելա։ 18-րդ համար թիդամորությունը խորհրդով կհաստատվի, ուստի իմաստությամբ պատերազմ մղե։ Թիդումը, թիդամորությունը սիրելներ խորհուրդներով կսկսին, չէ՞։ Մեր մտքերում մեջ մտածումներ կան, ծրագիրներ կան, եւ այդ բոլորը կսկսին նաեւ ցանկի վերածվի։ Ես սակայն այդ բոլորը ցերծկելու համար գսե, ի՞նչ ցեվով այդ պատերազմը մղե։ Ուստի իմաստությամբ պատերազմը ռե։ Որ գնմանի թակավորը, որ ունի խորհրդականներ, խորհուրդ տվող, այդ խորհրդականները նայած ի՞նչ խորհուրդ կուտան այդ թակավորին, որպեսի թակավորը այդ խորհրդականներով խորհուրդին համաձայն ինք ծրագրե եւ հրամանը դա երթալու պատերազմի։ Նույնպես այն մեր մտածումները, մեր խորհուրդները, որոնք մեր մեջ կարթնան եւ կվերածվին թիդումի, ծրագրի, նպատակի, սակայն այդ բոլորը երբ որ իմաստությամբ չեն առաջնորդված, այս անգամ մենք պիտի երթանք պատերազմի, բայց ինչպիսի պատերազմ է, որ մենք պիտի մղենք, ինչպիսի ավարտ է, որ պիտի ունենա այդ պատերազմը։ Եվ այստեղ արագած գիրքը մեկ այլ ուրիշ հիշեցում մնե, որ գնե մեզի, ասելու համար, որ այդ պատերազմ եթե պիտի մղես, պիտի մղես, այսպես կամ այնպես պիտի մղես, որտեղ մեր ամբողջ կյանքի դրվածքը սենենը պատերազմ է, քոյադելու պատերազմ է, ապրելու պատերազմ է, շնչելու պատերազմ է։ Տագամին չհաշված այսօրվան իրավիճակը, որ արդեն իսկ այդ նեղություններու եւ այդ դժվարություններու մեջ են գանձնին յուրաքանչյուրս, պատերազմ է։ Բայց այդ պատերազմը գախում ունի, ինչպիսի առաջնորդության տեղի ունենա։ Այն պատերազմը ինչպիսի իմաստության բացվածային առաջնորդության տեղի ունենա։ Եվ ոչ կուղ է, կհիշեցնե եւ ոչ կուղ է, կսե իմաստությամբ այդ պատերազմը արե։ 19-րդ համարը բասարություն անողը քաղնիկը կհայտնե, ուրեմն շողոգորդություն անողին հետ հաղորդակցություն մի ունենա։ Բանսարություն նաև է նշանակել չարություն։ Ով որ գսե չարություն գնե, բանսարություն գնե, ընդհանրապես քաղտիկը գահայտնի, քաղտի չի բահեր։ Ուրեմն հետևանքը, արդյունքը
գսե հերու մնա հաղորդակցություն մի ունենար անոր հետ որ շողոքորտություն դնե այսինքն այն անձը որ չարություն փասարություն շողոքորտություն դնե ընդհանրապես անոր հետ բարեկամություն մի ըներ որովհետև քաղնիկը չհայտնող է գնշանգե չես կնար անոր վստահի չես կնար անոր վստահի ուրեմն վստահության մը հարցն է երբ որ այդ անձը չարություն փասարություն շողոքորտություն դնե ուրեմն չի կնար այդ վստահելի անձը լար որպես բարեկամ երբ որ իր մեջ այդ չարությունը կա նաև չարություն պիտի մտածի իմ անձիս մասին Ուրեմն ես ինչպես կնամ վստահի։ Ուրեմն դες հուշացնե գսե հերու մնա։ Այդ անձին այդ համուտակցություն մի ունենար։ Այդ անձին այդ բարեկամություն մի ուներ։ Մոդեվատիկա քու բարիկը պիտի ճուսե ընդհակարակը։ Ի բանջի հարգին, երբ որ իր մտքի մեջ չարություն կա, երբ որ իր ձրակիրներն են առաջնահերթությունը, պիտի նաև ծախե, այսպես ասած, այդ բարեկամությունը, այդ մտերմությունը իր ձրակիրներուն համար 20-րդ համար ով որ իր հայն ու մայրը գանից է անոր ջրակը մութ խավարի մեջ պիտի մարի մենք ընդհանրապես դաստափանյա պատվիրաններում մեջ երից գրքի մեջ երբ որ դեր աստված ինք պատվիրանները տվավ իսրայել ժողովրդին այդ պատվիրաններում 5-րդը գսեր պատվեք ու հայրդ ու մայրդ որպեսի քու օրերդ երկար ըլլան երկրի վրա բադվե քո հայրը դու մայրը իս այստեղ առագած քիրքը անոր հակառակ պատկերն է որ կներկայացնե ըստ էր համար որ ան որ իր հայն ու մայրը գանից է գանարքե գբիրավոր է գար համար է եւ չընդունի իբրև ծնողներ որտեղ ան բադվելը նաե գնշագե ընդունի եւ բադվի արժանացնել այդ ծնողները եւ որ հակառակն է որ կնե գանից է այդպիսին, ինչպես առաջինի բարակային, որպեսի քու օրերդ երկար լան, եւ այդ երկարությունը հիմա չհամեմատենք հանգարց, ծնողներ, զավակներ, որոնք իրավես լավ հարաբերության, լավ մտերմության, հարազատության մեջ էին, բայց հանգարց ցանկի ընթացքին այդ զավակները հեռացան այս ցանկեն, չկան չսենք, այս զավակները ինչ լավ գմատվեին իրենց ծնողները, ուր մնաց այդ խոստումը, որ ծեր ցանկերը երկար լան երկրի վրա։ Այդ խոստումը սիրեններ երկրավորեն մինչև երկնայինի հավիտենական ցանկի մեջ գադարվելիքի խոստումներն էին։ Իսկ այստեղ եւս չգարձեք որ միայն երկրավորի մեջն է, որտեղ այսօր կան զավակներ, որոնք անիծած են, արհամարած են, անարգած են իրենց ծնողները, յետագալին չսելոմար շատ լավ, այսպես ասած փարորգյան մնալ գաբրին։ Ուրեմն ինչ ասենք Այս վիսիներ ալգան, որոնք անիցելով, անարգելով, արհամարելով հանդերց լավ ցանկապրին, ուր մնաց ուրեմն խոսքը, որ արագած քիրկը գսե, անոնց ջրակը, լապտերիա լույսը մութ խավարի մեջ պիտի մարի։ Ասել գուսե, անոնց ավարդը, ոչ անպայման երկրավոր, բայց ավարդը անպայման, մութ խավարի մեջ ըլլալու համար։ Որտե՞ս սիրելի է որ ասված այդ բադվերը դվավ, որպեսի մարդ հարարած անդրադառնա, որ այդ երկրավոր ծնողքին ընդմեջ են երկնային ծնող կբադվելու, աստծո բադիվը դալու։ Ինչպես որ նաև երկնային ծնողքին ընդմեջ են տեսնելու նաև ներկայությունը, երկնային ներկայությունը տեսնելու երկրավոր ծնողներու մեջ։ Եվ այդ իսկ պատճառը նաև Բոհոսարակյալ իր աշակերտի Դիմոթեոսի գրած 2-րդ նամակի մեջ գրեցե։ Վերջին օրերուն ինչպիսի մարդիկ պիտի հայտնվին։ Դմարդի իրենց ծնողները չհարգող, անհնազանդ, անարգող եւ այսօր ինչպիսի վիճակներ մենք կտեսնենք։ Այդպիսի վիճակներ կտեսնենք մենք։ Ծնողներ, որոնք այսօր լքված են, արհամարված են։ Իրենց դրվելի փառք ու բադիվը իբրև ծնողներ չկա։ Եվ հիշեցնե մեզ արարած գիրքը, թե ինչ կսպասվի։ Ուդեր սիրելներ, ասպաշունչ Մատյանը հստակ որ ինգը ներկայացնե մեզի, թե ավարդին յուրականչուր մարդ արարած, յուրականչուր մարդ արարած, իր գադարած,
գործերուն համացայն հաշիվ ունի դալիք, ուզենք կամ չուզենք, ընդունինք կամ ոչ, հավատանք կամ ոչ, թրվածքը այլ է, հաշվի դրություն։ Եվ այստեղ զգիսպեն կներկայացնեմ մեզի արագած գիրքը։ Այնպես ինչպես ամբողջ Աստվածաշունչ Մատթյանը զգիսպեն մեզի կներկայացնե, թե ինչ կսպասվի մարդ արարածին համար, եթե այս ձևով ապրի, ինչ կսպասվի, եթե այս ձևով ապրի, ինչ կսպասվի, եթե պատվե իր հայրն ու մայրը, ինչ կսպասվի իրեն, երկար օրեր, իր կյանքի երկար օրեր, եթե անարգե անիծե իր հայրն ու մայրը, ինչ կսպասվի իրեն, եթե ոչ իր ջրակը մութ խավարի մեջ մարելու։ Բարձ է վստակ, ամեն մեկ արարք, ամեն մեկ գործողություն ունի իրեն համահավասար և արդյունքը իր, ուզենք կամ չուզենք։ Արարած գիրքը հետևաբար խորքի մեջ մեզ գիհիշեցնե, երբ դագավինչը սելոմը մեր աչքերը կփնա, մատնացույց կնե, սելոմը դես ինչ կսպասվի։ Եթե չէիր գիտեր, այսօր բանն է գիտնալու, եթե գիտեիր մորցած էիր, այսօր բանն է հիշելու և ստանը մանդրադառնալու։ Եվ քանի դագամի ժամանակը մեր ցերքն է օգտագործելու, վերադառնալու և սրբակրելու այն ինչ որ չէինք կրծածնել, այն ինչ որ թերացած էինք, առիթն է սրբակության, զղջումի ավաշխարության, վերադարձի, որը կսպասեմ ես, դագավին ահավոր օրը չհասած, որ Թադաստանի օրն է, հաշկետվության օրն է, կանի հիմա ժամանակն է սիրեններ օգտագործեն գա դարիտը։ 21-րդ համարը գսե, այն ժառանգությունը, որ արդորանով կառնվի, շուտով արագ, անոր վերջը պիտի չորտնվի։ Ժողովրդային ասացված մը գա, որ գսեն, ինչպես եկավ, այդպես գնաց, եթե արագ եկավ, արագ կերտա։ Խոսքի արդարությունը անոր մեջ է, որ հաճախ նաև այսօրվան մեր հատվածը 21-րդ համարն է, երբ որ գսե ժառանգությունը, հարստությունը, ինչ-որ ցերկ ցկված է, ինչ-որ դրված է մեզի, շատ արագ ձևով, չէինք սպասեր ունեցանք, շահեցանք, ինչ-որ է, եվ որ ինչպես ուկա այդպես արգերթա, ոդև նաև անոր մեջ գիտեք պատճարը ինչն է, ոդև հարկը, արժեք հասկացողությունը չունինք այդ փորորին, ոդև քրդինք չենք տապած այդ փորորին համար, արժեքը չենք գիտեր, ինչպես եկացա այդպես արգերթա, եթե արագ եկացի արագ արգերթա, եւ անոր համար ասել գուսեն, որ այդ փորորի մեջ օրդնություն չկա, եւ որ օրդնության մասին է, Աստծո օրդնության մասին է, որ կնշանակի սինեն, երբ որ ջարդի քրդինքով ես աշխատած եմ, այդ աշխատանքիս մեջ օրդնություն խառնված է, Աստվածային օրդնությունով եղած է այդ աշխատանքը, հետևաբար այդ աշխատանքի արդյունքն օրդնությունով է, եւ երբ որ կփոխանցվի, որու անոր որ գիտի արժեքը նաեւ այդ օրդնության, գիտի նաեւ արժեքը այդ օրդնության, եւ այդ համար ասես դես, եթե երբեք հարստություն ցերծեցիր, ժառանգություն ցերծեցիր, այս կամ այն եղանակով շատ արագ, այդպես էլ արագ պիտի երթա, ոդե պիտի չգիտնամ ես հարկը, արժեքը, եվ պիտի մսխեմ այնպես մը, ինչպես որ է պարական անարակ որդիին, ինձի ինգած պաժինը դուր, սաբար, եվ գսես շատ ժամանակ չանցած, արդեն իր ամբողջ ունեցածը մսխեց, իր պարականներուն հետ վայելեց, գիտեք, ոդե մարդ արարածը սիրեներ, մարդ արարածը չի գիտեր, ինչպես պիտի ապրի, եվ հանգարձ է, որ գունենա փամը, որ նա ոչ աշխատած էր, ոչ քրտնած էր, ոչ հոգնած էր, եվ պիտի ունենա այսպես, եվ պիտի զարմանա այդ բոլորին համար, ուրեմն ինչ պիտի ունենա, ինչպես որ հաճախ մեկ այլ ուրիշ արդարություն կա ժողովրդային, երբ որ գսե յուղը շատ է, ինչ պիտի ունենա, չի գիտեր ուր պիտի օգտագործի, նույնպես նաև, երբ որ արժեքը, իմաստը, անոր դերն ու թերը
ճշգրիտ չենք գիտեր։ Եմ եսի դրված այսպես, ինչպես եկած է, այդպես էլ պիտի երթա։ Չարության փոխարեն պիտի հարուսանեն մի սեր, այդ դիրոջը սպասե ու անիկա քեզի պիտի օգնե։ Այս համարը վրեժ խնդրության մասին է, վրեժ խնդիր մի էլ այլ, չարության թե մի սեր պիտի հարուսանեն, այսին չարության թե ուրիշ չարությունը միտնես, ուրիշ տարբերակ չգա սրեներ։ Չարության թե ուրիշ տարբերակ չգա, եթե ոչ չարության թե չարությամ հարուսանեն։ Գսե մի սեր, ինչու, որ մեր մարդկային չափանիշները, մեր մարդկային կարողությունները եւ մեր մարդկային արժեչափերը ճիշտ չեն։ Որ գրեթե հաջող է, որ գուզեմ, շատ այդ բանը այսպես մտածենք։ Եթե գուզեմ հարուսանել չարության թե ուրիշ չարությունը գուզեմ, կամ չարության թե չարությամ գուզեմ հարուսանել, եկեք տեսեք, որ որքանով արդարացի է այդ հարուսման եղանակս, այդ հարուսումս։ Որդեմ հաճախ կրնա ալլալ, որ այդ չարության թեմ ես փոխաթարցեմ, բայց այնպիսի չարության մը, որ գամ նվազ ըլլա այդ դվյալ չարության են, գամ ավելին ըլլա այդ չարության են։ Եթե նվազ ըլլա, ուրեմն կնշանակ է, չեմ գրծած հաղուցանել պետ կեղած ծևով այդ չարության թեմ չարության։ Իսկ եթե ավելին ըլլա, այդ դվյալ չարության դեմ չարությամբ հագուցանելու, այսական գնշայի տականում ես բարդական եղա։ Եվ որովհետև չեմ գիտեր արժեք չափն ու գշիրը, այս չարության իմ մարդկային մտածողությամբ ձեր կարողությամբս, անոր համար գթելատրե արագած կիրկը և գսե, աստուծո դուր այդ թատըդ, աստուծո հանցնեք այդ վիճակը կացությունըդ, աղոթե անոր համար, սպասե դիրոջ մեն եւ անիկա բիգա քեզ օգնության։ Եվ քու փոխարենդ ինք այդ հարուցումը ունելու, եւ նաեւ քեզ այդ համբերությունը տալու, այդ իմաստությունը տալու, եւ առավել եւս քեզ մեղքե զերծ պայելու։ Այլևս բարդական մի ելանք սիրելներ, եթե նվազ հարուցինք, գրեթե շատագամի չենք ստացած, եթե ավելին հարուցինք, գրեթե շատ հիմա մենք բարդական ենք։ Ուրեմն ավելի լավ է հանցնել որու արդար թատավորին, բայց համբերությամբ սպասելու, որտեղ հաճախ մենք որպես մարդ առարած անհամբեր ենք։ Այսօր չարիք տեղ ունեցավ մեր նկատմամբ, ամիջավես Աստծո հետ նույնիսկ հանցնեցի, գուզենք ամիջավես կատարվի այդ հարուցումը, գուզենք ամիջավես Աստված ինքը միջամտե այդ խորհրդի մեջ, եւ գսենք ուր է, աղոթեցին քեզի, միջամտե, ինչու՞ չես միջամտեր։ Գսե չէ, դիրոջ հանցնե, սպասե, այդ սպասելը գնշա համբերություն ունեցիր, եւ դեր ինքը գիտե երբ պիտի հարուցանե։ Այլապես եթե գուզեմ ես հանցն առնել, ես վրեժարուլալ, վրեժ լուծել, նաեւ պատասխանատու եմ այդ կատարածիս, պատասխանատու եմ նաեւ, որ ես պետք եղածեով չստացա, ուրեմն քեզի թելադրվեցա, որ հանցնես արդար թատավորին, բայց որտեղ ուզեցիր թունել այդ բոլորը, ուրեմն ընդունիր նաև այդ բոլորին հետևանքը։ 23-րդ համարը գսե, զանազան դեսագի գշիրքի քարերը դիրոջ առջև բիղձ են, ու նենքավոր գշիրքը աղեք չէ։ Զանազան դեսագի գշիրքի քարեր եւ գշիրք, ընդհանրապես շուգայի վրա, ինչպես անցյալի նաև այսօր, գշիրքներ կան, որոնք կգշրեն դվյալ առարգան, բդուղն է, փանճարեղենն է, ուտելիքն է, ինչ որ է։ Եվ սակայն այդ ամեն մի գշիրք իրեն հատուկ գշրաքարերով գճշտվի դվյալ առարգային ծանրությունը, ուրեմն բնական երևույթ է։ Բայց նաև անցյալի, ինչպես նաև այսօր, գային երևույթներ, որոնք, այսպես ասած, գխաղային այդ գշրաքարերուն հետ։ Այսինքն, փոխանակ այս առարգան ցույց տալու համար ինչպիսի գշիրք ունի, եւ օգտագործելու դվյալ գշիրքի քարը դվյալ գշիրքի մեջ գոտագործեն այնպիսի գշրաքարեր, որոնք խորքի մեջ խաբի փայական էին,
սուտն էին, ճշգրիտ արժեքը չէին այդ տվյալ քարգը, շիրկը, որպեսի գշրել այդ տվյալ արարգան։ Եվ հիմա դուք ասելու, որ տարբեր-տարբեր տեսակի գշրաքարերը, որ խորքի մեջ պետք է որ տարբեր-տարբեր գշրաքարերը լան, բայց ոչ, տարբեր-տարբեր գշրաքարեր ասել գուզե, որ մեկ բարակային ճիշտ է քարը, մեկ այլ ուրիշ բարակային մը խարթախ է այդ տվյալ քարը գշիրկի, խարթախությամբ եղած է, գեղձիկ է, ճշգրիտ չափանիշը գշրաչափը չէ, եւ անոր ման աստու արչեն ինչի այդ բոլորը, բիղձեն, եւ առավել եւս նենքավոր գշիրկը, եւ այս բարակային ո՞վ է գշիրկը, մարդի ինքն է գշիրկը, եւ ինչպիսի գշրաքարեր օգտագործե, ինչ որ իր մտքի մտածումներն են, իր խորհուրդներն են, բարձրաստիճան դյութական գշիրկի եւ գշրաքարերի մասին չէ խոսքը, որտեղ վերջերջը ինչպես առակյալը միտիսե, աստված ինչով հետաքրքրված է, գշիրկով եւ գշրաքարերով, եւ կամ անցով, որ գոկտակորձի այդ գշիրկն ու գշրաքարերը, որտեւ այդ քարերը այնտեղ են, գշիրկի այսպես ասած դարբերակն էլ հոն է, բայց օգտագործող մարդու մասին է խոսքը շատ ավելի, որ ինչպիսի գշիրկ մնա ինք, նենքավոր, որ խապեփա է, չարուտնամ լեզուն, գեղձավորությամբ եւ ըստայնը պիտի օգտագործե ինչպիսի քարեր, դարբեր-դարբեր տեսակի քարեր, որովհետեւ այսպես ասած իր ծրակիները հարաճ դանի, բայց այս բոլորը Աստծո համար ինչ են, բիղձ են եւ ընդունելի չեն։ 24-րդ համար մարդու քայլերը դիրոջ մեն կկարավարվին, ուստի մարդը իր ճամփան ինչպես կրնավորեշը։ Մարդու քայլերը դիրոջ մոն կկարավարվին, ուստի մարդը ասե ինչպես կրնա իր ճամփան որոշը։ Գիտեք, մենք որպես մարդ արարած եւ որ ստեղծված ենք, ազատ ստեղծված ենք, Աստված մեզ ազատ գամբ դված է, որպես մարդը ազատ օրեն ապրի, եւ սակայն որքանալ ազատ ենք, սակայն այդ ազատության մեջ գա նաեւ բաժինը, որ կգոչվի Աստուծո գամքը։ Սիրելի, մենք այսօր ազատ ենք երթալու կամ չերթալու, ուտելու կամ չուտելու, դվյան որոշումը առնելու կամ չառնելու, բայց ավարտին վերջավորության գուքանք գանտիվին այնպիսի իրավիճակի մտիմաց, որ այդ բոլորը ի վերջո Աստուծո գամքին համաձայն են, Աստուծո գամքին համաձայն են, ինչպես դիտեսեք Քրիստոս, առանց Աստուծո գամքին դերև միսկ զարեն չին առնար, միգուցե չափազանց այսպես արդարայնությունը լա այդ խոսքի մեջ, բայց ասել գուզե, որ Աստծո գամքին համացայն դերի ունենան, ինչ որ դերի ունենան, եւ այդ բոլոր նաեւ կգոչվին մեկ այլ ուրիշ տարբերակումը, Աստծո նախախնամությունը։ Այսօր մենք կտեսնենք, կփորձենք վերլուծել վիճակներ, կացություններ, ու գուկան այն եզրակացության ասելու համար, որ օրինակ այսինչ պետությունը այսպիսի ծրագիրն ունի, այսպիսի աշխատանքը կծրագրեն, պատերազմի կամ ինչ որ է, բայց եկեք տեսեք, որ այդ բոլորի մեջ ավարտին կհամապատասխան է Աստուծո գամքին։ Օրինակ նաև մենք արդեն ասենք, թե նույն ինքն Աստվածաշունչ մատյան է, երբ որ Աստվածաշունչ մատյանի մեջ կհանդիպինք տեպքերու, թրվածքներու, օրինակ Հոսեփ քերեցիկի կյանքը, Հակոբի կյանքը, Իսահակի կյանքը, Աբրահամի կյանքը, կամ ընդհանրապես ժողովրդի մը կյանքը, Իսրայելի ժողովրդի կյանքը, եվ այնտեղ տեսնենք, որ իրենք մարդիկ իրենց կյանքը առօրյա կյանքի թրվածքն է, որ ներկայացվի, բայց ավարտին նաև կա Աստծո գամքը, եվ տեսնենք, որ Աստծո մատը կա այնտեղ, Աստծո ծրագիրն է խորքի մեջ այնտեղ, եւ այս հատվածը գուկա հիշեցնելու, թե ինչպիսի ծրագիրներ ունենանք, ինչպիսի ծրագիրներ մշակենք, ավարտին նաև հստակ գնա մեր մտքի մեջ, որ Աստված ինքը կկառավարի, ուրեմն ինչպես կդառնալ, որ գուցե մարդը ինքն է, որ պիտի որոշի իր կյանքը կամ իր կյանքի ճամփան, խորքի մեջ մենք չէ, որ կորոշենք մեր կյանքի ճամփան, մենք կծրագրենք այդ կյանքի ճամփան, բայց չենք կնար որոշել այդ կյանքի ճամփան, մեկը ծրագրել է, սիրելի, մյուսը որոշել է,
որոշել կնշանակե հաստատել վերջնական այս է ըստելով։ Ամիջապես համեմատությունը չունեն ըստելով համար, որ ես ծրագրեցի այսինչ տեղը երթան, ուրեմն պիտի որոշեմ, որոշում առնեմ, որ երթան, եւ հաջորդ օրը քացի ըստելով դես, ես ծրագրեցի, ես որոշեցի, ես կատարեցի, ես հաջողեցա։ Բայց երկու տես, որ այդ բոլորի մեջ ավարտին դերմը անպայմանորեն գա նաև Աստուծո կամքը։ Աստված ինք է, որ կկառավարի, այլևս իրեններ ինչպես հասկնանք, երբ որ շատ մեծ ծրագիրներ ունինք, կծրագրենք հարաճիկա տարիներու, ինք 10-20 տարիներու ընթացքի համար, եւ հանգարց դակավին հոն չհասած մեր մահկանացուն կընկնենք։ Կմերդինք։ Մենք որոշեցինք վաղը այսինչ տեղը երթալ, գիշերը գնացա արդու չարտնսա։ Ո՞վ որոշեց ուրեմն։ Ո՞վ ճշտեց ուրեմն իմ քայլերս։ Ադորա մար Հակոբոս Արաքյանը ինչ կսե։ Մենք որպես քրիստոնյաներս, որպես հավատքի մարդիկը, այլ խոսքով որպես Աստծո կամքին ծանոթ մարդիկը, Աստծո իմաստությամբ առաջնորդվող մարդիկը ինչ կնեն։ Մենք կծրագրենք, բայց նաև կխնդրենք Աստծո կամքը ըլլա։ Եղեցի կամքը, ինչպես երկնքի մեջ, նաև երկրի վրա։ Ինչու սիրելներ, որև Աստծո կամքը խնդրելը կնշանակե ունի վստահություն ամբողջական, որ իմ ծրագիրներս, որպես մարդկային ծրագիրներ, գրնան բացարձակը չլալ, գրնան գադարյալը չլալ, որտեղ վերջի վերջով մարդ եմ ես, թերություններ ունիմ ես, սխալական եմ ես, թերի եմ ես, եւ հետեւաբար նաեւ իմ ծրագիրներս թերի կլան, իմ որոշումներս, իմ ծրագիրներս կնան սխալըլան։ Ադորամար ունիմ ամբողջական վստահությունը, որ երբ որ Աստծո կամքը գտիմ, եմ Աստծո կամքին կվստահեմ, կսեմ այս ծրագիրները, որ ունիմ, թող որ Աստծո կամքը լա, եւ եթե մեկ Աստծո կամքին համացային չէ, արդեն ինքնաբերաբար չէ է։ Իսկ եթե է, արդեն կնշանակի իր կամքը օրդնյալը լա։ Եվ այդ իսկ է նաեւ պատճառը, որ Քրիստոս երբ որ աղոթեց սորվեցուց, ըստ իր աշակերտներուն, երբ կաղոթեք, նախ Աստծո կամքը խնդրեցեք, եւ հետո ամեն ինչ պիտի դրվի ձեզի, որտեղ վերջի վերջո այդ Աստծո կամք հասկացողությունը ինչ է։ Ինչ է Աստծո կամքը։ Աստծո կամք կնշանակի Աստծո կամենալը, Աստված ինչ կուզե կգամենա, եթե ոչ հոգիս փրկությունը։ Իմ հոգիս փրկությունը։ Ուրեմն Աստծո մեջ ընտրեմ նախ հոգի փրկություն։ Եվ երկրորդ, ինչ որ պիտի ծերնարկեմ, ինչ որ պիտի ծրագրեմ, որքանով գ համապատասխան է Աստծո կամքին, այսինքն հոգի փրկության։ Գործը, ընդանի կազմություն, դերմը երթալ, ինչ որ պիտի անեմ, օգտակարությունը ինչպիսին է կապված իմ հոգի փրկությանս հետ։ Հետևաբար մեկ այլ ուրիշ հիշեցումն է, որ գնա արագած գիրքը։ Մարդու քայլերը կյանքի ընթացքը կնշանակի, կյանքի դրված ամբողջությամբ տիրոջմով կկառավարվի։ Ուրեմն մարդը իր ջամփան ինչպես կնա որոշի։ Գիշեցնե մեզի։ 25-րդ համար անխորհրդապար փամը նվիրելը եւ ուխտ ընելեն հետո անդրադառնալը մարդուն համար որոքայթ է։ Ասան մեկ այլ ուրիշ հիշեցում մնե, որ փամը դալի առաջ, ուխտը ընելի առաջ, մտածելու, թե այս դրվելիկը կամ այս ուխտը նախ դարձյալ Աստծո կամքին համացան ինչպիսին է, Աստծո կամքին համար կամ Աստծո կամքին հետ կհամապատասխանի կամ ոչ, եւ երկրորդ մտածելու եւ ըստ այնը ծերնարկելու այս բոլորը։ Նվերը պիտի դամ կամ ուխտը պիտի անեմ, ես խոշնամ թե ինչ է դվածս, որու է որ ինչ ուտա։ Ինչ բանի համար է որ ուխտ կնեմ ես։ Եվ այդ օր համար Քրիստոս ինչ գիրիշեցներ նոր գտագարանի իջերու մեջ։ Ո՞վ է գդեն, ո՞վ է ծեւի ուխտ մի ընեք, որտեւ գրնակ չգադարել այն ուխտը։ Որտեւ եթե ուխտն ես, ուրեմն բարդական ես այդ ուխտը գադարելու։
Ուրեմն կսենս սկսուշ եղիր։ Սկսուշ եղիր։ Եվ անոր համար գնշակի մտածե նախքան այդ ընելը։ Հարցնեմ, իմ աստությունը խնդրեմ։ Դամ տվյալ նվերը կամ ոչ, ոդե վերջոյուչ այդ նվերը որ մի դամ։ Որու եմ, որու մի դամ։ Եսեք, մեկ այլ ուրիշ հիշեցում մն է, որ այս դողի դագը գա, մենք հաճախ ուզենք նվեր տալ, որու ինչ ուզենք նվեր տալ, ինչ ունին, որ ինչ նվեր տալ, սրաններ։ Այո, մենք աշխատինք դրամ գվաստակին, կերտան նվեր գտնենք նվեր տալու, մանավանդած քալի օրերում, որ տոնական օրեր են, նվերներու փաշխումի բահեր են, բայց նաև այդ նվերները որ գտրվին, որքանով կանտրատառնանք, որ իսկական նվեր մնե, որ մեզի դրվեցավ, եւ այդ նվերը կյանքն է մեր, Աստծո կողմէ դրված։ Եվ եթե այդ կյանքը չունենամ, ով է աշխատողը, ով է դրան վաստակողը, ով է կացողը եւ այդ նվերը քնողը, եւ կամ երբ որ այդ ուխտը գնեմ, որո անունով ինչ ուխտ գնեմ, որո անունով ինչ երթուն գնեմ, որտեւ այն ուխտը որըի, այն խոստումը որտեւի, պետք է որ կատարեմ։ Եվ անոր համար հիշեցում գնե, կսես հուշ եղիր, եթե անխորհրդապար այս է իմաստը, անխորհրդապար, այսին առանց մտածելու, առանց խորհելու, առանց խնդրելու, առանց հարցելու, նվեր մտրիր եւ ուխտ մտրիր եւ անդրադարձեր հանգարց, ըսկուշ երեր, որ քեզի համար որոքայդ չլան այդ բոլորը։ 26-րդ համար, իմաստուն թագավորը ամբարիշները գզադե ու անիվը անոնց վրա են գկշե։ Իմաստուն թագավոր այն թագավորն է, որ իր բնակիչներուն, իր քաղաքացիներուն համար արդարադատությամբ կկառավարե երկիրը, քաղաքը։ Եվ հետո ավարտ իմաստուն թագավորը խորքի մեջ ներգայացուցիչն է ճշմարիտ իմաստուն թագավորին, այս վարակային Հիսուս Քրիստոսին։ Որտեւ ավարտին սիրելներ, ճշմարիտ թագավորը ինքն է իր իմաստությամբ, եւ ինք իսկ է իմաստությունը, որ ամբարիչները պիտի զատե, պիտի զտե, որոնց մեն արդարներ են։ Եվ եթե ավարտ ինչ պիտի ունեն, զատել են, զտել են, ու ինչ պիտի ունեն, կսանոնց վրա անիվը պիտի քշե, պիտի անիվը դառնա։ Արդարադություն մնե։ Ասելու համար, որ թադը պիտի դեսնեն, պիտի թադի զիրենք։ Ոչ թե պիտիան պիտի զտե։ Եվ այդ մեսալ գսե Քրիստոս, եվ որ մարդու որդին իր երկրորդ կարուստովը կա, ամբերու վրա պազմած իր պարքովը ինչ պիտեն է։ Այծերը ոչ խարներեն պիտի զատե, պիտի զտե, իսկ զատել են, զտել են, հետո ինչ տեղի պիտի ունենա։ Պիտի ունենա թադաստան։ Եվ եդ ապար այս արդահայդությունը անիվ անոնց վրա են կշելու, թարնալու, խորքի մեջ այդ անիվ որ թարնա, ինչ կրե, կճզմե, այդ ծանրության տակ կբահե, կպշրե։ Ուրեմն իմաստուն թագավորն ալ ամբարիչներուն հետ այդպիսին պիտի վարվի։ 27-րդ համար, մարդուն հոգին դիրոջ համար լույս է, սրդին բոլոր ըշտե մարանները կգնե ու կզննե։ Մարդու հոգին դիրոջ համար լույս է, եւ այդ լույսովը մարդուն սրդին ըշտե մարանները կգնե ու կզննե։ Սիրելեր, բժշկական օրեն, երբ որ մենք բժշկի երթանք, եւ մեր ներքին կործարաններու խանգարում կա, երբ որ բժշկի երթանք, բժիշկը մեզ հատուկ սարքի մը, գործիքի մը դակ կտնե, որ գնգոչպի այսօր տարբեր անուններ կանանոր, ճարակայթում X-ray է, MRI է, տարբեր անուններ են, սակայն խորքի մեջ անում ուրիշ բան չեն, եթե ոչ լույսի ճարակայթը, որպեսզի մութ տեղը գլուսավորեն, որպեսզի այդ մութի մեջ, ուր որ լույս կսպրվի, այդ մութի մեջ տեսնելու դվյալ գործիքի գործարանի, այսպես ասած, թերությունը, դժվարությունը, ցավը կամ ինչ որ բանի մը պատճառով չաշխատի լավ։ Նույնպես ասել մեր հոգիները լույս են դիրոջ համար, որ կնշանակե անոր ճամփով դերը ինքն է գզնե ու գքննե մեր ինչերը, սրտի իշտեմարանները։ Սրտի իշտեմարանները ինչն են։ Ինչպես որ ծորենի իշտեմարաններ կան, ոնուր որ ծորենը կամ բարեն, նույնպես այս սիրտը ինքը իշտեմարան ունի, հոնուր որ մեր խորհուրդները դամբարվին, գթիզվին, մեր մտածումները, մեր ծրագիրները։
Ուրեմն Աստված ինչպես գրկնե ու գզննե այդ մտածումներն ու այդ խորհուրդները, եթե ոչ մեր այդ հոգի ջանքով, գնշանակե մեր հոգի, որտե վերջի վերջո մարդը, ով է որ այդ կգործե մարդը, մարդուն հոգին է որ կգործե, երբ որ հոգին դան չափի այդ մարդ առարածեն, մարդը կթարնա թիակ, թաղվելու, իսկ այդ մարդը որ մարդ է իր հոգիով մարդ եղած, որ կշնչե, գաբրի, կգործե, կմտածե, կխոսի, հետևաբար այդ բոլորը նաև կթարնան որպես այսպես ասած լույսի ճարակայթում մգարցեք, ցույց տալ համար, թե ինչպիսի խորհուրդներ, ինչպիսի մտածումներ ունի մարդ առարածը. Նույնպես նաև այդ նույն լույսը, այս անգամ ոչ թե միայն դիրոջ համար, այլ նաև մարդուս համար օգտակար է, որպեսզի այդ լույսով ես ինչ ունեմ, ես կարենամ զանազանել փարին, չարեն, փարիկը չարիկեն, փարությունը չարուտենեն, լույսը խավարեն. Ուրեմն նաև մարդուս համար օգտեից այդ լույսը, որպես նաև այդ զանազանությունը մեկտի դրել և հետևիլ փարության, հետևիլ լույսին, հետևիլ Աստծո ճամփուն. 28-րդ, ողորմությունը և ճշմարտությունը թագավորը կպահեն, անիկա իր աթոռը ողորմությամբ կհաստատե։ Այս համարը իմիջայլոց մեզի կներկայացնե Աստծո ինքնությունը, Աստված որպես ողորմած, Աստված որպես ճշմարիտ, Աստված որպես հավատարիմ։ Եվ երբ որ իր հավատարմությամբ, իր ճշմարտությամբ և իր ողորմությամբ գթակավոր է, նաև իր կահը, թագավորական կահը այդ ողորմության վրա հաստատված է, որ կնշանակի սիրելիներ, որ հաճախ չեն ադրդառնալ սիրելիություն, թե որքանով Աստված ինք ողորմած է, անոր համար է, որ ներսես շնորհալի հայրապետ, երբ աղոտք կբարձրացնի Աստված, երբ կսե արդարությամբ մի թատեր, այդ կտությամբ, ողորմությամբ կավե մեղկերս։ Սիրելիներ, եթե երբեք Աստված արդարորեն, ինք արդար է, բայց երբ որ արդարորեն պիտի թատե, խորքի մեջ ոչ ոք կրնապրգվի։ Եվ սակայն իր ողորմությունն է, որ ուկա նաև ներելու, քավելու մարդուս, մեղավոր մարդուս մեղքը, անորենությունը։ Եվ այդ ողորմությունն է, որ ցույց տվավ, աշխարհ ղրկելով իր միածին որդին, մեր դեմն ու բրկիչ Հիսուս Քրիստոսը։ Անոր ցույց տվավ, թե Աստված որքան ողորմած է, որ հակառակ մարդուն անորենության, հակառակ մարդուն անպարոշության, իր տված հակառակ այդ բոլոր փարիկներուն թիմաց, նույն մարդ առանց ինչ հրավ, խաչ հանեց ինքը, և այդ եղածին թիմաց ինք ինչ պատասխանեց, ները, որը դեր չենք իրեր, ինչ կնեն։ Այս բոլոր ուրիշ բան ցույց չեն դարձնել, եթե ոչ Աստծո ողորմությունը, բայց այդ ողորմությունն էլ իր չափ ու սահմանը այն իմաստով մինչև իր երկրորդ կարուստը։ Աստծո ողորմությունը անսահման է, Աստծո կուտը, Աստծո զորույթը ինք ոդև անսահման է, ուրեմն իր բոլոր այսպես այդ նկարագրային գիծերը անսահման են, սակայն մինչև դեղմը և այդ դեղը իր երկրորդ կարուստն է, իր երկրորդ կարուստը արդարադատությամբ, մինչև իր երկրորդ կարուստը, մինչև իր երկրորդ կարուստը ողորմությամբ, կտությամբ։ Եվ այդ է, որ գսե Բողոսարակյալ, քանի հիմա ժամանակը մեր ձեռքն է, քանի հիմա մեր գաբրինք, քանի տակավին ինք չէ եկած, խնդրենք իր այդ ողորմությունը, որտեպ այդ ողորմությամբ հաստատված է իր աթոռը, իր աթոռը ողորմությամբ հաստատված է, ուրեմն չքաշվինք, չար համարենք, չանտեսենք, չսենք, չէ այդպիսի ինչ է, չէ երբ որ երթամ իրեն չողորմ իր ընդհակառակը, ոչ, երթանք, երթանք թիմենք, խնդրենք իր մեզ, և ասենք ողորմիր մեզի, ինչպես որ Մաքսավորի բարակային էր, ողորմիր մեղավորիս մեղքերը ները, եկ ասե պատրաստ եմ ներելու, պատրաստ եմ ներելու, ինչպես որ Բորդի կնոջ բարակային, Քրիստոսը ես քեզ չեմ թատեր, որտեղ ըստ օրենքին պետք է որ թատվեր այդ գինը, եմ Քրիստոսը ասե ես քեզ չեմ թատեր, բայց այլ մեղքի գործեր,
Ինչպես որ անդամալուցի բարակային մեղքերը ներված ընդան քեզի, մահի ջդար դունդ կնա։ Ինչպես որ Զաքյոսին այսօր պիտի կամ եւ դունդ պիտի քիշերը։ Ուրեմն ինքը պատրաստ է։ Ինքը պատրաստ է, որտեղ ինքը ողորմած է։ Ողորմությամբ է, որ իր քաղը, իր աթորը հաստատված է։ Կմնա միայն մեզի, որ թիմենք եւ խնդրենք իր մեջ ողորմությունը, որպեսզի մեր մեղքերուն քավություն եւ տողություն շնորհե։ 29-րդ համարը երդասարդներուն զարդարանքը զարդը անոնց ուժն է եւ ձերերուն փարքը իրենց ջերմակ մազերը։ Խորքի մեջ ցույց կուտա մարդկության երկու այսպես խմբավորումները՝ երդասարդ վիճակը մարդուն եւ մարդուն ձերացած բաժինը։ Եթե երդասարդ ենք սիրելներ, շատ ավելի գործակցենք այս ուժ գոչվածը, ուժ կարողություն։ Շատ ավելի քիչ գործակցենք հաջող իմաստություն, միտք, խորհուրդ գոչվածը։ Չնայած կսե անան երդասարդին համար իր զարդարանքն է։ Գիտեք երդասարդները ինչով հաջող ուրախանան։ Ուժով եւ գճապտին մեկը մյուսի հետ ինչպիսի ուժ ունենալու։ Սակայն ժամանակ մը գանցնին, դարիները գանցնին, եւ այդ ուժը այլևս չի մնար այնպես ինչպես որ գար անցյալին։ Այլևս գդգարանա այդ ուժը։ Այլևս այդ մգաները գործընծնեն իրենց ազդեցությունը։ Եվ սակայն այդքանով հանդերձ ձերացած վիճակի մեջ դագամին ունի այս անգամ ուրիշ զարդարանքը։ Ունի այս անգամ ուրիշ փառքը։ Եվ ադիալ ուրիշ բան չէ, դե ոչ իր ալեհեր մազերն են գսե, այդ ջերմակ մազերն են։ Սակայն այդ ջերմակ մազերը քույնի հետ կապված չէ, այլ իմաստության հետ կապվածն է։ Թե ցանկի փորձառությունը, ցանկի ամբողջ ճանապարհորդությունը, որը մեջ են անցավ այն նույն երդասարդը եւ հասավ ձերության եւ աստվածային իմաստության առաջնորդված, այս անգամ այդ ձերն ունի իրեն հատուկ ուժը։ Եվ այդ ուժը ֆիզիկական մգանային ուժը չէ, այլ աստվածային իմաստությամբ տրված ուժն է, որ օգտագործե եւ օգտակար դառնա այս անգամ որու երդասարդի։ Ինչպես որ երդասարդ ինքը իր ունեցած ուժովը օգտակար դառնա այս անգամ մեծահասակին, օգնելու ինքը, քալեցնելու, իրեն համար շուկա անելու, իրեն համար ծառայություն մատուցելու։ Ուժ ունի դագամին, ի վիճակի է դագամին, բայց փոխադարձ նաև մեծահասակ այս անգամ իր ցանկի փորձառությամբ, իր ունեցած իմաստությամբ օգնած ըլլալու որու երդասարդին, ինչով ուղություն տալու, իր ճամփան ինչպես գծելու, իր ճամփան ինչպես ընտանալու, այս ցանկի ինչպես ապրելու, որովհետեւ հաջելի է լա եւ աստծո կամքին համաձայնել։ Որ գնշանակե այս նախատասությունը 29-րդ համար, մեգս մյուսս երբեք չար համարելու, ասելու համար արդեն ձերացեր ես դու, եւ կամ ասելու համար դու դագավին ջահիլ եք, դու դագավին ծերա դերդասարության մեջ եք, ընդհակարակը յուրաքանչյուրը սիրելներ իր հատուկ յուրահատկությամբ, երդասարդի իր ուժովը, բայց նաեւ դարեցնալ իր իմաստությամբ մեգը մյուսին օգնած ըլլալու համար։ Վերջին համարը 30-րդ, վերքի նշաններն ու փորի իշտեմարանները հասնող հարվածները չար մարդում կամ չարության թեմ մակրողական թեղ են։ Վերքի նշանները կամ փորի իշտեմարաններուն հասնող հարվածները չարության թեմ մակրող թեղ են։ Այս նախատասությունը սխալ չհասկնանք, կհասկնանք, նախատասությունը կհասկնանք միայն այն ամեն, երբ որ Աստծո իմաստությամբ եւ Աստծո կամքին համաձայն է, որ մենք կապրինք այս երկրավոր կյանքը։ Ըստ Սելիքի հետեւյալն է, սիրելիներ, կյանքի մեջ մենք ունենանք դժվարություններ, նեղություններ, ցավեր, որոնք իրենց հետ կգծեն։
իրենց նշանը գցկե։ Ինչպես օրինակ, երբ որ բադրված ունենամ, որքան էլ գանցնի այդ բադրվածքը, այդ վերք հետ գցկե, նշան գցկե։ Այդ նշանը եւ եկող հարվածները փորիշ դեմարանի ասել ուզի, ինչպես վերը սրվի իշտեմարաններ կան, նաև փորի իշտեմարաններ, այլ խոսքով հոնուր, որ խորութներն են, հոնուր, որ մտածումներն են, այնտեղ եկող այդ հարվածները խորքի մեջ իրենց օգտակարությունը ունին որպես մակրո թեղ։ Գնշանակե մեր ունեցած նեղությունները, դժվարությունները, եթե աստվածային իմաստությամբ կտիգենք եւ կվերուցենք, ապա կտեսնենք, որ անոնց մեջ բուժիչ հատկություն մգա, մեզի դրելիք ուղղություն մգա, սրբակրելիք երևույթ մգա։ Բայց ընդհանրապես մենք որպես մարդ արարածներ այդ նեղությունները եւ այդ դժվարությունները իբրև ինչպիսին կառնենք, իբրև կառնենք փորձություններ, թշվախտություններ, չգիտեմ ինչ ինչ երևույթներ, սակայն խորքի մեջ եկեք տեսեք, որ անոնց մեջ կա ուրիշ հատկությունը, մակրո զդող, հյուրերացնող, սրպակրող, ուղղություն դվող հատկությունը։ Բայց այդ բոլորը գտնանք հասկանալ, երբ որ մենք գարած շնորհվենք Աստծո իմաստության։ Երբ որ մենք կխնդրենք այդ ծավին, այդ տարաբանքի մեջ, այդ նեղության մեջ, այդ ցախորդության մեջ, երբ որ մենք կխնդրենք Աստծո մեջ, դուր մեզի իմաստությունը, ցույց տուր մեզի այս բոլորի մեջ կուգանքը։ Դու գիտես, որ ես ինչպիսի նեղություններում եմ ընկածնին, բայց դուր ինձի ուժը, դուր ինձի կարողությունը, դուր ինձի իմաստությունը, որպես ես կարենամ հասկանալ այս բոլորի մեջ, թե ինչ է գուգակը։ Ինչու է, որ արդյոք ես կանցնեմ այս դժվարություններում մեջ։ Ինչ կուզես, որ ես սորվիմ այս բոլորի մեջ։ Մենք ուզեմ այս բոլորի մեջ ես կուզեմ, որ դամ դու գուզես, որ ես սորվիմ, վստահի քեզի արաբեր ես։ Որ դու գուզես, որ ես սորվիմ, որ ցերբազատիմ այս դիտական աշխարհը։ Եվ քեզ ավելի կապտին։ Չսիրեմ աշխարը եւ աշխարային թրվածքը շատ ավելի քան քեզ, այլ քեզ սիրեմ։ Բայց մեր ջեջ աստծո կամքը ինչն է սիրելը։ Մեր հոգի փրկությունն է։ Եվ հիշենք Քրիստոսի խոսքը։ Գացեր մեջ հայրը, որ իր զավակները երբ որ ցուկ ուզեն, օծ տա անոնց, եւ կամ իր զավակները երբ որ հաց ուզեն, քար տա անոնց։ Անշուշտ է, ոչ։ Եվ Քրիստոս կշարունակի, որքան առավել եւս ցեր երկնավոր հայրը, երբ որ կխնդրենք իր մեջ, պիտի դա մեզի, երբ որ կփնդրենք, պիտի քտնել դա մեզի, երբ որ իր ողորմության թուրը զարնենք, պիտի փանա մեր առջև։ Ահա թե արարած գիրքը այսօրվան այս վիճակի որ մեջ կապրինք մենք, անորոշության, բադերազմի, տնտեսական դատապներու, համաճարակի դեսակներու, մեկ համաճարակը չվերջացած մյուս համաճարակը, տակավին ուրիշ համաճարակներ, որոնց անունները կարդացվին, բայց ինչպիսին են, չեն կարող գիտեր։ Եվ մարդկությունը թրված է, մարդկությունը ենթակա եղած է ահութողի, սարսափի ու վախի, մահվան վախը միշտ իր զինք շրջապատող, բայց մորնալով, որ ասո խոսքը գուկամ ես մխի թարելու, գուկամ ես զորացնելու, գուկամ ես մեր մեջ ներշնչելու հավատքը, հույսը եւ այս երկուի արավել եւ այս քերակույն սերը եւ անով գաբելու մեզ իրեն եւ արաքյալին նման ասելու, ով գրնա մեզ, ով գրնա մեզ Քրիստոսի սերեն բաժնել, ոչ հուրը, ոչ սուրը, ոչ բարերազմը, ոչ համաճարակը, ոչ մեկបាន, ոչ ան մահը, ոչ մեկបាន մեզ չի գրնար Քրիստոսի սերեն բաժնել, մանավանդ երբ Քրիստոսի սերը դեղ կդած է արդեն մեր հոգիներեն մերս։ Աղոթենք, աղոթենք, որ այդ սերը մնայուն ըլլա։ Աղոթենք, որ այդ սերը երավադիկ, քարավադիկ, հարուրավադիկ ըլլա, որ նույնիսկ ամենածանր դժվարին պայմաններն ալ կան, մեզ չգարենան բաժնել այդ սերը։ Աղոթենք։
բավանամենայնի Քրիստոս, աչքո հովանի լիցի վերամեր, իդվե եվի կիշերի նստիլի դանի կնալի ճանավար, ինեն չել եվի արնել զիմի էրպեք սասանեց այդ ձև բողոր միակո արարածոց, եմ մեզ պասմամ եղացս, ամեն։